Վրաստանում համաճարակային պատկերը լարված է, նոր հակառեկորդը 1 օրում վարակման 196 դեպք, մեծ մասը 144 դեպք գրանցվել է Աջարիայում։ Այս փուլում կառավարությունը խուսափում է նոր լոկդաունից եւ մարդկանց օրդորում է խստորեն հետևել համաճարակային կանոններին։ Վրաստանի պետական սահմանը բաց է Եվրամիության 5 երկրի համար, բոլոր ժամանողները բացասական թեստի պատասխան պետք է ունենան կամ թեստավորում անցնեն օդակայանում։ Բելարուսում սկսվել են կորոնավիրուսի դեմ ռուսական պատվաստանյութի կլինիկական փորձարկումները։ Երկրի առողջապահության նախարարը վստահեցրել է, որ պատվաստանյութի լայնածավալ կիրառումը կսկսվի միայն փորձարկումներից ստացած անվտանգության 100%-անոց երաշխիքներից հետո։ Ռուսական պատվաստանյութը ձեռք բերած երկրներին միացել է Հնդկաստանը, այդ երկիրը պատվիրել է ռուսական պատվաստանյութի 100 միլիոն չափաբաժին։ Ինդոնեզիայում հակամաճարակային կանոնների պահպանումը վերահսկելու համար իրավապահները մտադիր են դիմել հանցավոր խմբավորումների ղեկավարներին։ Երկրի որոշ ավտոկայաններ և շուկաներ մաֆիայի պարագլուխներն են վերահսկում, և այս կերպ ավելի հեշտ կլինի հետևել օրինախախտներին։ Իրավապահներն էլ պետք է հետևեն, որ խմբավորման անդամները չխախտեն մարդու իրավունքները։ Համավարակի օրերին ռիսկային գոտում են նաև լրագրողները։ Այս տարի աշխարհում զոհված 400 լրագրողներից 366-ը մահացել են կորոնավիրուսի պատճառով, մյուսները սպանվել են։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։